Առավոտյան նախագահական նստավայրից քիչ հեռու հավաքվել էին Դալմայի նախկին այգետերերը, սպասում էին նախագահին հույսով, որ իրենց կողքով աշխատանքի շտապող Սերժ Սարգսյանը, նկատելով պաստառներ պարզած քաղաքացիներին, ի վերջո լուծում կտա խնդրին։ Ավելի քան 20 նախկին այգետերերի կողքով Հայաստանի նախագահի ավտոշարասյունն անցավ ինչպես նախորդ անգամները, սպասումները, թե Սարգսյանը գոնե մի քանի րոպեով կմոտենա, իրենց չարդարացան։ Ում նախագանա, որ եթե ոչ չի կանգնի, թո բարի լինի, կանգնի, մենք ոչ զինված ենք, ոչ ագրեսոր ենք, ոչ էլ տերորիստ ենք, թող կանգնի, մի հարցնի, ասի ժողովուրդան, ինչ է պատահել, ինչ է այսքան ժամանակ կանգնել այստեղ, չնայած քաջա տեղյակա, թե ով ենք մենք, ինչի համար ենք կանգնած։ Վերջը 8 տարին լրացել է, 10 հոգի մահ ենք տվել, մտածում ենք կամաց-կամաց, այս մնացած մարդիկ էլ կմեռնեն, հողը կմնա իրաց, ամենիշն է կմնա իրաց։ Դալմայի նախկին այգետերերի նախագահականի նստավայրի մոտ էր բերել Երևանի քաղաքապետի խոստումների նկատմամբ հիասթափությունը։ 4 ամիս առաջ Երևանի քաղաքապետն, ընդունելով նախկին այգետերերին, խոստացել էր վերջնական լուծում տալ այգետերերի արդեն 8 տարի ձգձգվող խնդիրներին։ Նրանք պահանջում են իրենց նախկին այգիների դիմաց փոխհատուցում տալ, կամ համարժեք հողամասի, կամ էլ գումարի տեսքով։ Քաղաքապետ Կարեն Կարապետյան ասել էր, թե համարժեք փոխհատուցման հատկացման շուրջ բանակցություններ կվարի Դալմայի այգիների հողատարածքների արդեն ներկայիս փականատերերի հետ։ 3 սակայն քաղաքապետարանից Դալմասոնա հասարակական կազմակերպության նախագահ Ռուզան Ղազարյանին հայտնել են, թե իրենց հարցով այլևս չեն կարող զբաղվել։ Անձամբ ես 3 խոսել եմ քաղաքապետարանի այն պատասխանատու անձի հետ։ Ո՞ւմ հետ, անուն։ Դավիթ Ազիսյան։ Բոլորը ճանաչում են, բոլորը նրա մոտ եղել են, բոլորս հատիկ-հատիկ եւ խմբով ենք եղել։ Նա ինքը ասեց, այլևս մենք ոչինչ անել չենք կարող։ Ում օգնել ենք, օգնել ենք։ Մնացածի հարցում չգիտենք ինչ կլինի։ Ռուզան Ղազարյանը վկայակոչում է այն պայմանագրերը, որոնք մինչ 2003 թվականը կնքել են քաղաքային իշխանությունները այգետերերի հետ։ Համաձայն դրանց, այգիները օգտագործողներից վերցնելուց հետո էլ պետք է պահպանեին իրենց կարգավիճակը, մինչդեռ կանաչ գոտում փոխարինելու եկան նորակառույցները։ Այսօր մեր հողը գտնվում է Արմենտեր Տաճատյանի սեփականության ներքո, այսինքն հարային խորհրդի մարդու իրավունքների պաշտպան, որը պաշտպանումը շատ ուժ է։ Ես եղել եմ մոտ, ինձ առաջարկել է 1000 դրամ, ես պատասխանում ուրիշ ձև երկրել, ինք եկել հողամաս մտել է, իմ հողամասը, բոլորներ գիտեն ինչ է։ Ինձ ասում է, ոչ մի ծառայել պետ չէ հանեք տարեք, ես ենքամ հող եմ տվել քաղաքապետարանը, որ տարեք էլ չունեմ, եթե ուղ ես մանալ։ Կոնկրետ ասել է, թղթահրապետության նախագահը, մեկ էլ քաղաքապետը։ 2003 թվականին կառավարությունը որոշեց Դալմայի այգիների տարածքները օտարել տարբեր կազմակերպությունների, խոստանալով փոխհատուցել կրած վնասները։ Քաղաքապետարանը եւ այգիների տարածքների այժմյան սեփականատերերը չնչին գումարներ են առաջարկում։ 1800 վարձակալից այժմ բողոքումը 35-ը Ղազարյանը չգիտի, թե արդյոք մնացածը ստացել են համարժեք փոխհատուցում։ Մի դեպքի համար հարցնում եմ, դուք գտաք գնորդին, պատասխանում ա, մենք զանգահարում ենք տուն, տանը միայն իր տնային աշխատողներն են, տնային տնտեսուհին չգիտի, թե ուր է տանտերը, եւ ինքը չի կարող նրա փոխարեն պատասխանել։ Ես հարցեցի, իսկ եթե այդպես էլ այդ գնորդին չգտնեք, այդ տանտիրը չգտնեք, ի՞նչ եք անել, ասում եմ ոչ մի բան։ Դալմայի նախկին այգետերերը նախագահի աշխատակազմի ներկայացուցիչին նամակ հանձնեցին, որտեղ ներկայացնում են իրենց բողոքն ու այն խախտումները, որոնց պայմաններում կատարվել է այգու տարածքի օտարումը։